Հա։ Ահա։ Սիրելի հետևորդներ ջան, դե էլ հայլին պետք չէր, էլի։ Հայլը մեր երևացիր, գիտես, այն ջնջեցի, թազա եմ նկարում։ Դրա համար էլ հայլին պետք չի։ Բեր տենց անենք։ Սիրելի հետևորդներ ջան, բարի կեսօրն անց ձեզ։ Ուրեմն տարիներ առաջ, երբ որ ոչ Մարետային էի ճանաչում, ոչ էլ գիտեի, որ մեր քաղաքում սենց լավ աղջիկ կա, միշտ էլ դե վարսահարդարի խնամքից օգտվել եմ, այս չի նորություն ա, ու Ալեքսիս էլ դեռ չունեի։ Այն ժամանակ մի լավ աղջիկ էր իմ վարսահարդարը, ինքը հմի գնացել ա Երևան, մի լավ վարսահարդար էլ ունեի, գնաց Մոսկվա։ Տաթևից շատ-շատ եմ հիշում, խանգարում եմ։ Ասա։ Դու, ես քո վրա եմ թողում, դու ոնց գիտես արա։ Հա, կիսի։ Ահա, այն ժամանակ, սիրելի հետևորդներ ջան, շատ սիրում էի Աբադոկ-ուսը, շատ-շատ էի սիրում, ինքն էլ նենց լավ անում էր ու ինձ էլ լավ սազում էր։ Շատ ոչ բարակ էր, ոչ հաստ էր, այ այդ ձևի էր հուսում։ Հմի այսօր Մարետաս եկավ, սովորական իր պարագաներով, ասում եմ, կարանք սենց-սենց բան անենք, փորձեմ էլի, տենամ դուրս կգա, չի գա, ինձ կսազա, չի սազա։ Տարիները փոխել են ինձ, չեն փոխել։ Ինչի նման կլինի, ամեն դեպքում փորձում ենք, հուսենք։ Հələ նայենք, տենամ, փոխել են ինձ տարիները, թե ոչ։ Բոլորս էլ քաջ գիտակցում ենք, որ տարիները մեզ փոխում են, բայց մի տեսակ այսօր սիրտս քաշեց, որ այս սանրվածքը ես ունենամ։ Ու Մարետան խնամքով այն ամեն մի հատիկ մազի հետ ինքը աշխատում է։ Ես այս կողմից այս կողմն եմ միշտ ունեցել, այ նկարել եմ, մի քիչ բան ա, բայց այս անգամ լսում եմ Մարետային, ասում է, թող իմ ճաշակով լինի, դե որ ասում է, ես էլ ենթակա մարդ, ոնց կարամ չլսեմ։ Հələ տենանք էս ինչ ա անում ու էս ոնց ա ստացվում։ Այնքան նուրբ ձեռքեր ունի, այնքան եմ համոզել իրան, որ ինքն էլ էջ ունենա։ Չէ, ասում է, էդ իմ բանը չի, այ քիրա։ Ձեռը շատ շնորհքով, կարող, արարող, էլ ոնց ասեմ, նկարող, գիպսից հետաքրքիր բաներ սարքող, այսքանը ասի համաքաղաքացիներ ջան, հələ տենամ ինչ աղջի է, յա, հələ տենամ կճանաչեք ով ա իմ ինքը հենց վարսահարդարս չի, էլի, իմ լավ մարդն ա, իրան շատ-շատ սիրում եմ, այն որ յուրահատուկ մարդ ա, նուրբ ձեռքերով, նայեք, մի չտի խոսա, ինչ անեմ չանեմ, չի խոսալու, չի խոսալու, չի խոսալու, չի խոսալու։ Հետն էլ հաքին էլ ասեմ ինչ շոր ա, հələ մի հատ նայեք, խնամք, իմ սիրած, գժվելիք, գժվելիք, ջահել տատիկ ա, էդ էլ ասեմ, ջահել, ջահել, սիրուն, կոկիկ, լավ մարդ տեսակով տատիկ ա, միշտ ասել եմ, ես քեզ ունեցի էլի մի հատ, էջ ունեցի, ինքն այնքան ա չարչարվում, այնքան։ Ասում ա, չէ, էդ իմ խելքի բանը չի, ես ըդդար ներվեր չունեմ, մեր լոռեցիք տենց խոսքեր ունեն, չէ՞։ Հմի, սիրելի հետևորդներ, հլա հուսենք, տենամ էս ինչ ա, դուրս կգա, գա, չգա, թողալու եմ, ձև չի որ քանդենք, որովհետև տեղ ունեմ գնալու ու մի խոսքով, ջան, արդեն իսկ սիրուն ա։ Ասում ա ոնց անեմ, ասել եմ ոնց քու քեֆը տալիս ա։ Ես քեզ ենթակա մարդ եմ։ Էն ուղիղ ֆենն էլ չէ, որ ինքն անում ա, այնքան խնամքով ու ուշադիր։ Էն ջուրտուքշի չի անում, էլի, որ 5-10 րոպե մարդն իրա փողը ջեբը դնի, գնա, չէ։ Շատ-շատ լավ մարդ ա ինքը։ Էս իմ Հուսիկը։ Հուսիկի, Ուսիկի։ Ուսիկին պետք չի, բայց Հուսիկին պետք ա։ Ուֆ։ Ես գարոշկով յուբկա եմ առել, գիտես։ Բայց չես տեսել այդ եմ հագիս։ Չէ, չես տեսել, նոր եմ առել։ Այն որ չտեսա, խելքից ծերը գնաց։ Սիրում ես գնաց։ Շատ, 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 չափից շատ։ Էս մեկ, մնաց են մեկը, էն էլ անենք, վերջը։ Բա էս մեջտեղը մարետ ինչ դի դառնա։ Կիսած։ Հա, սենց դի գնա։ Հա, լավ, տենանք։ Ահա, սիրելի հետևորդներ ջան։ Ոնց որ թե հլա որ ստացվեց, դեռ անելու գործ ունենք։ Ինչով եմ արել, դե Մարետան անպատրաստ էր եկել, ինքը ունի բոլոր պարագաները, ինչը որ պետք է, բայց մարդը չգիտեր ինչ եմ ես ուզում արած լինեմ։ Ու չի էլ ցավացնում է, ու սենց ավելի այն վաղ որ ծերից էս կողմից սենց էր գալիս, դե մի քիչ խոշոր, հա, սենց հա, իսկ հիմի ինքը ուղ լավն է, էս այս մասերից մի քիչ բարձանա, ինքը կլինի հավես բան ու մազերիս թեթև էլի, չգիտեմ։ Սրանով ենք արել, ասում եմ, սենց բան եմ ուզում, ասում եմ, կամ մուս ա պետք, կամ ժելե, ասում եմ, գել էս մեր ինգայի համար եմ առնում, միշտ տանը պահում, դե որ գալիս ա, ինքը սիրում ա սենց բաներ ու, ինգա ջան, ականջդ կանչի։ Հիմի վերջնական տեսքի բերենք ու արդեն ա դուրս գալի, սիրուն է լավ։ Այո, շատ, շատ սիրուն է լավ, շատ ապրես, շատ հավես ա։ Էսա դուս կամ մի հատ լաք առնեմ, էս մասերին, չէ՞, ասիր փչեմ։ Հաջորդ անգամ քու պարագաներով կգաս։ Ապրես։ Շատ, շատ, շատ։ Ուրեմն, սիրելի հետևորդներ ջան, մարդը եկել ա, ոխ, էս ինչ սիրուն ա, լավ, էսա ճանապարհեմ ու ասեմ։ Շատ սիրուն ա։ Ահա, ապրես։ Այ, սիրելի հետևորդներ ջան, հետ գնացի տարիներով հետ, հա, այն ովքեր ինձ ճանաչում են, այն Երևանի շոգ կրակներին տարիներ շարունակ, որ շաբաթ եղել ա, դաժե 3 անգամ եմ գնացել Երևան ու եկել, այնքան դե շոգ ա ալնում, այն ժամանակ էլ վերջ էլի տենց աչքաբաց չէի, քաղաքին չէի ծանոթ, ծանոթ չէի, լավ ասի, չէ, չէի ծանոթ, ու շոգ, կրակ, ես էլ սենց հավաքում էի, էս էլ սենց, էս վզի մասը բաց, ու ինքը շատ սիրուն էր ելնում, օրվա մեջ, եթե զգում էի շատ շոգ ա, դե հիմնական է, այն ժամանակ տրանսպորտից չէի օգտվում, տաքսիներից էի օգտվում, քաղաքին ծանոթ չէի, մի խոսքով։ Ու մեկ էլ այսօր սենց մտածում եմ, եկավ Մարետաս, ինքը շատ, շատ, շատ լավ աղջիկ ա, ջահել տատիկ ա, երկու թոռ ունի, թոռնուհի։ Ու նայում եմ սենց աբադուկ, մտքով հետ գնացի։ Ալեքսս դեռ ծնված չէր ու արդեն դե հաշվեք։ Տարին տարվա վրա ալ նման չէ, որ Facebook-ը կամ ցանկացած սոցիալական կայք նկար ա բերում ու ասում ա «Тогда и сейчас», ու մտածում ես, ասում ես, տասնու քանի տարի առաջ եմ ես էս սանրվածքը արել։ Արդյոք ինձ էլի կսազա, թե կարող ա դիմագծերս փոխվել են, վերջ էլի, տարիներն իրանց գործն անում են, որտեղ լավ գործ, որտեղ էլ սև գործ, ու ասի փորձեմ, կլնի, կլնի, Չէ, լինի ինքը հենց էվի լավ աղջիկ ա, որ խոսքի կարայի սենց թողայի, հաջորդ օրը լվայի, ասեի, արի նորից վենենք, Աստծուն փառք։ Վերջ էլի, ամեն աշխատանքը իրա գումարն ունի, բայց ես իրան ինչի եմ շատ սիրում, իրա մարդ տեսակի համար, յուրահատուկ լավ մարդ ա ինքը, իրա բարեկամներն էլ են ինձ հետևորդ, մանավանդ քույրիկը, որ շատ-շատ ա ինձ հետևում։ Ու այսօր, որ տենց աբադոկով եկավ, սկսեց մազերիս կեսը հասնելը, ասում եմ, Մարետ, սենց բան եմ ուզում, վայ, ասում, Աննա ջան, բայց ես պատրաստ չեմ, սանր չունեմ, ժելե ա պետք, կամ գոնե գելովի ինչ-որ բաներ ա պետք, ասում եմ, դե հուսի սաները բոլորս գիտենք, չէ, որ այն, ոնց ասեմ, մլի պես, որ ծեր ա ունենում, սանրի էս պոչը շատ բարակ ա լինում, էս ատամիկներն էլ սավսեմ մանր, ասում եմ, ես ճիշտ ա չունեմ այդ սանրից, բեր սրանով փորձենք, նենց ա որ ես քեզ սենց չեմ էլի քննադատի, էս այնա, էնա։ Ինձ կարևորը հետաքրքիր ա, տարիները շատ են ինձ փոխել, թե չէ, էլի, էդ ա ինձ շատ հետաքրքիր։ Ու մարդը առանց որե մեղու ա տուն մտել, առանց որևիցե մի հատ ախ ու օֆի, ասում ա, բայց գիտես չէ, սկզբից, եթե հուս ենք անում, ոյ, երկու-երեք հատ մեղու կա տանը, ասում ա, պիտի բան անենք, քանի մազդ խոնավ ա, հուսը հուսենք, ու նոր արդեն ֆենենք, որ ֆենածի չջարդվի։ Ամեն դեպքում մեր մոտ հակառակ պրոցես եղավ, սենց եղավ, շատ, շատ սիրուն ա, շատ, շատ սիրում եմ։ Ու ասում ա, ես որ ասեցի, էս ծերից, էս ծերը, ասում ա, Աննա, բա էս մասը սենց մի քիչ ավել հաստություն չէր ունենում, ասում եմ, դե յոլա էի գնում, красота требует жертв, ծիծաղեց, ասում ա, չէ, կարամ ուրիշ ձև առաջարկեմ, ու ասի, դե վստահում եմ ես իրան շատ-շատ, ասի, դե բեր տենց անենք, հələ տենանք սիրուն ա, թե չէ։ Էդ ա սենց արեց, էս մասից կիսեց ու շատ գոհ եմ, շատ դուրս եկավ, ուրախացա, փոխվել ա։ Դիմագծերս էլ ա մի քիչ փոխվել, բայց այն որ դուրս եկավ, մանավանդ որ այսօր հյուր եմ գնալու, տեղ ենք գնալու, ուզում ես էլի մի քիչ փոխված գնաս, սիրունացած, ու տրամադրությունդ էլ ա փոխվում, ճիշտ են ասում, որ մազերդ հարդարում ես, տրամադրությունդ փոխվում ա։ Համենայն դեպս իմ մոտ էդ ա, դե ինչ ասեմ, կսպասեմ ձեր գրառումներին, հավանեցիք, թե ոչ, թեպետ մենք մարդիկս տարբեր ենք, մեկին դուր կգա, մյուսին չէ, ես որ ես եմ, ես շատ սիրում եմ էս սանրվածքը, կանեմ մի ընթացք, կգնամ մի 15 տարի հետ, այ գիտի, հա, տարիներն անցան, անցան ու անցան, անցան ու գնացին, միայն հուշեր մնացին, դու հիշում ես մի օր ծովի ավազին, հիշում եք այդ երգը, այնքան էինք սիրում այդ երգը, տնովի։ Գնացի իմ գործերով, ձեզ ասում եմ, առայժմ կհանդիպենք օրվա վլոգում, պակա-պակա։